Ինքս Հայաստանի չակերտների մեջ հպարտ քաղաքացին եմ։ Ես արցախցի չեմ, բայց Արցախում ապրել եմ։ Ես շատ կուզեի, որ արցախցի լինեի, բայց ես արցախցի չեմ, ես ապրել եմ Արցախում։ Եվ ձեր 2018 թվականի կոչով, որ Արցախը Հայաստան է, հետ վերադարձեք, հետ եմ վերադարձել։ 2017 թվականից, 17 տարի 2004 թվականից ապրել եմ Լենինգրադում։ Իմ երեխեքը բոլորը ռուսկոյազիչնի են, եկել են Հայաստանի Հանրապետությունում ծառայելու, Արցախում ծառայել են Ջրականում։ Իմ տղան պատերազմի մասնակից է, իմ ընտանիքը, ես ինքս պատերազմի մասնակից, ունեմ բոլոր փաստաթղթերը։ Չեմ օգտվում Հայաստանի Հանրապետության կառավարության ոչ մի որոշումից։ Մեղքս որ մեկն ա, որ ես Հայաստանի հպարտ չակերտների մեջ քաղաքացի եմ։ Մեղք ենք մենք, մեղք, հասկանում եք դուք, հարգելի կառավարություն։ Որոշում կայացրեք, չէ, հետ վերադարձրու իմ Արցախը։ Ես ինքս հետ եմ վերադառնում իմ Արցախ, դուք հասկանում եք ինչ եք արել։ Չեք հասկանում։ Եթե Արցախը Հայաստան չէր, ինչ էիր գոռում Արցախը այս բեմի վրայից, ինչ էիր գոռում։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Ինչի տվեցիր Արցախը։ Ինչի տվեցիր այսքան զոհերը։ Եռաբլուրին նայում ենք, մեղք են։ Սա այսքան ժողովուրդ ձեր մեղքը չենք ալիս։ Մեղքը չենք։